Սիրելի բարեկամներ, այսօր մեր հաղորդաշարի, բացամասարանի հաղորդաշարի հերթական հաղորդումն է, որը մի փոքր դուրս է եկել իր սովորական ձևաչափից, քանի որ նկարահանվում է Իսպանիայում, Տեներիֆեում, և ձեզ սպասում է շատ հետաքրքիր հանդիպում անչափ հետաքրքիր մարդու հետ։ Բոլորս երազում ենք, բոլորս մտածում ենք ավելի լավ կյանքի մասին։ Այս փոփոխական աշխարհում մենք հայերս ուզում ենք գտնել և ունենալ մեր ուրույն տեղը և դերակատարումը, և եկեք չմոռանանք, որ ամեն մեկից է կախված, թե ինչպիսին կլինի մեր տեղը այս փոփոխված արդեն աշխարհում։ Եվ այդ առումով շատ գեղեցիկ դեր են կատարում և շատ օգտակար դեր են կատարում մեր բոլոր այն հայրենակիցները, ովքեր արտերկրում հասնում են հաջողությունների։ Եվ այսօր մենք զրուցում ենք ոչ թե մեկի հետ, ով հասել է պարզապես հաջողության, այսօր մենք զրուցում ենք Գարիկ Իսրայելյանի հետ, ով հայ գիտությունը, մշակույթը, միջազգային կապերը հայկական հասցրել է այնքան բարձունքի, որ կարող ենք ասել, որ ավելի վերև միայն աստղերն են, որոնց հետ իդեպ Գարիկ Իսրայելյանը շատ վաղուց, շատ երիտասարդ տարիքից պարզապես ընկերություն է անում։ Գարիկ Իսրայելյան, հայ աստղաֆիզիկոս, գիտնական, կանարյան կղզիների աստղաֆիզիկայի ինստիտուտի աշխատակից, ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների դոկտոր, Սթարմուս փառատոնի հիմնադիր։ Նա ղեկավարել է այն թիմը, որը գտել է առաջին դիտորդական ապացույցները, թե որ գերնոր աստղերի պայթյուններն են պատասխանատու աստղային զանգված ունեցող սև խորոչների ձևավորման համար։ Գարիկ Իսրայելյանը ծնվել է 1963 թվականին Երևանում, ավարտել է Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետը։ Աշխատել է Ուտրեխտում, Նիդերլանդներ, Բրյուսելում, Բելգիա և Սիդնեյում, Ավստրալիա, որպես դասախոս և գիտաշխատող։ 1997 թվականից Կանարյան կղզիների աստղաֆիզիկայի ինստիտուտի Տեներիֆեի Լա Լուգանա համալսարանի պրոֆեսոր է։ Սիրելի պարոն Իսրայելյան, մենք ձեր առանձնասենյակում ենք, ինչը շատ հետաքրքիր է, որովհետև այստեղ կան վկայությունները ձեր ողջ գործնեության, ոչ միայն գիտական, այլև մշակութային, այլև միջազգային կապերի։ Մի խոսքով դուք այն գործիչն եք, որ գիտությունից, չկտրվելով գիտությունից, եկել հասել այնպիսի մի ասպարես և այն մակարդակի է դա հասցրել, որ այսօր ամբողջ աշխարհը ձեր շնորհիվ, ձեր կատարած պրոյեկտի, շնորհիվ, որ արդեն պրոյեկտ չի շատ վաղուց գործողություն է դարձել, ձգտում է գալ Հայաստան և շուտով կարծեմ աշնանը, մենք բոլորս վկան կլինենք դրա։ Եվ պատահական չէ, որ ես չեմ ուզում խոսենք ձեր գիտական նվաճումների մասին, որոնք շատ են, ձեր գիտական մրցանակների մասին, ես ուզում եմ մենք խոսենք հենց կոնկրետ այն գործերի մասին, որոնք նպաստում և նպաստելու են դեռ շատ հենց Հայաստանի, հայ ժողովրդի զարգացմանը, նպաստելու են մեր առաջընթացին։ Եվ այսպես ձեր հեղինակած Սթարմուս ծրագիրը։ Խնդրում եմ պատմեք, բացատրեք, ինչ է այն։ Սթարմուսը մի հետաքրքիր փառատոն էր, գիտական փառատոն, որի նպատակն է եղել միշտ մարդկանց ոգեշնչել, նամանավանդ երիտասարդներին, ու ինչի չէ, նաև տարեց մարդկանց, այնպիսի մարդկանց, որոնք կյանքում գիտության հետ չեն շփվել, բայց միշտ ինչ-որ զգացել են, որոնտեղ ինչ-որ հետաքրքիր բաներ կան, իհարկե, բոլորին է հետաքրքիր, բայց ցավոք սրտի շատ տարբեր պատճառներով այդ մարդկանց համար հետաքրքիր դասախոսություններ չեն եղել, առիթներ չեն եղել, ու այդ մարդիկ տենց էլ չեն հասկացել, թե գիտությունը ինչ պոտենցիալ ունի, ինչի համար է պետք ինչ հետաքրքրություն։ Ինչու ենք մենք այդքան հարգում գիտնականներին և գիտությանը։ Ինչու ենք գիտությանը այդքան հարգում, բայց իրենք ինչ-որ տեղ իրենց գիտակցության մեջ այդ հարգանքը, այդ բանը, ինչ-որ տեղ վախը պահել են գիտության նկատմամբ, ու մենք փորձում ենք այդ Սթարմուսում այդ մարդկանց հնարավորություն տալ, որ աշխարհի լավագույն գիտնականներից, Նոբելյան մրցանակներից, տարբեր մասնագիտություններից հենց իրենցից լսեն, թե գիտության այդ ճյուղերը ուր են հասել, ինչ են անում և ապագայում ինչ են անելու, և դա ինչ կտա մարդկությանը։ Եվ այստեղ ձեր ուսուցիչ Վիկտոր Համբարձումյանի խոսքերը հիշեցի այն մասին, որ
գիտությունը պետք է հանրամաչելի լինի։ Գիտնականը զբաղվում է իր գործով, սակայն հանրությունը պիտի պատկերացում ունենա այդ մասին։ Չէ՞ որ դա ավելացնում է մարդու երազանքը և հույսը ապագայի հանդեպ։ Չէ՞ որ շնորհիվ գիտության ենք մենք առաջընթաց ունենում։ Եվ այս իմաստով դուք գտնում եք, ես անձամբ գտնում եմ, որ Ստարնուսը դարձնում է գիտությունը հանրամատչելի, պոպուլյարիզացիա է բերում գիտությունը։ Այո, ես կասեմ, որ Ստարնուսը ոնց որ նոր զենք է, նոր մեխանիզմ ենք մտածել, էլ ոնց կարելի է գիտությունը պոպուլյարիզացնել, որովհետև այդ մեխանիզմները ինչ որտեղ մշակվել են 50-ական 60-ական թվականներին, հեռուստատեսությունը երբ որ առաջացավ, սկսեցին հեռուստատեսությունով պատմել գիտության մասին, այն ժամանակ ստեղծվեցին առաջի գիտահանրամատչելի հանդեսները, և բայց այնտեղ մեծ անջրպետ միշտ գիտնականների ու ժողովրդի մեջ եղել է, որտեվ գիտնականների մեծամասնությունը համարում էին դա ժամանակի կորուստ, որ իրենք պետք է զբաղվեն գիտության կոմունիկացիայով, լուրջ չէին ընդունում։ Եվ առաջի գիտնականը, որ կոտրեց այդ սարվեսը, դա Կարլ Սագանն էր։ Սագանը ստեղծեց այդ իրեն կոսմոս հայտնի սերիաները և գիրքը գրեց ինքը բիոքիմիկոսեր մասնագիտությամբ, քիմիկոսեր, բայց անցավ աստրոքիմիայի, աստրագիտության մեջ սկսեց, բայց Սագանը այնպիսի հանճար ուներ կոմունիկացիայի գիտության, որ ամբողջ աշխարհը գրավեց միանգամից, ու իրենից հետո սկսվեց ոնց որ ասած։ Եվ պարզվեց, որ դրա այդ տեղը բաց էր։ Պարզվեց, որ շատ էր տեղը բաց, շատ բաց տեղ կար, բայց Սագանից առաջ միջազգային ասեմ, որ խորհրդային միությունում արդեն այդ պրոցեսը գնում էր։ Խորհրդային միությունում շատ ունեին գիտելիք ընկերություն կար, և խորհրդային միությունը արդեն այդ խնդիրը դրել էր դեռևս սկզբում 30-40-ական թվականներին, որ գիտությունը պետք է հասցներ ժողովրդին, և իրենց մեխանիզմներով դա արվում էր, դա շատ էին անում, ու դրանով հենց իրենք ստեղծեցին խորհրդային միությունում հարգանք գիտության նկատմամբ, և գիտության հանդեպ, որտեղ դրա վրա աշխատեցին, իրենք շատ լուրջ դրա վրա աշխատեցին, և համ հեռուստատեսությունով ծրագրեր կային, համ հանդեսներ, ու հայտնի գիտնականներին նա շատ խրախուսում էին, որ դասախոսություններ կարդան, դա շատ էին անում։ Եվ վճարում էին այդ դասախոսությունների համար։ Ամեն ինչի համար, ու այդ պրոցեսը գնում էր, բայց ժամանակները սկսեցին փոխվել, շատ փոխվեցին ինտերնետի պատճառով, ինտերնետը համ հնարավորություններ բացեց, որ գիտության կոմունիկացիան լավանա, բայց նաև գիտության հետ մրցույթի մտան այնպիսի բաներ, որոնք գիտության կոմունիկացիան շատ թույլացրեցին։ Բիզնես աշխարհը սկսեց, սպորտը շատ ուժեղացավ, սպորտի կոմունիկացիան դարձավ այնպես, ոնց որ երբեք չի եղել, որտեղ առաջ պաշտամունքը շատ-շատ մեծացավ, հետո կոմպյուտերային խաղեր, ցանցերի հետ հազար մի բաներ, այնքան իրենք ուժեղացան ու սկսեցին մրցույթի մտնել գիտության հետ, որ գիտությանը շատ հետ թողեցին։ Եվ բացի դա ինտերնետը սկսեց լցվել տարբեր տեսակի ամեն ինչով, ֆեյք լուրերով գիտության մասին, գիտությունների կողմից։ Այո, եթե առաջ գիտության մասին միայն մեծ մաս տանում են, որ գիտնականները պատմեն, հիմա ցանկացած մարդ կա, ամեն ինչով անհասկացություն, կարող էր արդեն իրեն կանալը ստեղծել YouTube-ի, սկսել ամեն ինչ ցույց տալ, եւ իրեն մակարդակի մարդիկ հավաքվում էին ընդդեմ, և դրանք քիչ չեն։ Այո, դրանք էլ քիչ չեն, որը դրանք շատ են։ Պարոն Իսրայելյան, դուք ասացիք, որ Ստարնուսը նոր տիպի զենք էր, ես ուզում եմ մի փոքր ուղղել այդ որակումը և ասել, որ ինքս, քանի որ մասնակցել եմ բազմիցս, բոլոր Ստարնուսներին եղել եմ, ես տեսել եմ, որ այն շատ խաղաղ զենք է, կամ զենք չի, մի տեղ, որտեղ միանում է արվեստը, երգը, երաժշտությունը և գիտությունը, մի տեղ, որտեղ լինում են աշխարհի ամենաբարի կամքի տերմարդիկ, գիտնականները և արվեստագետները, այո, գուցե և դա զենք է, բայց շատ խաղաղ։ Դա զենք է, որպիսի գիտության դեմ գնացողների կամ գիտությունը կամ կրթության դեմ գնացողների դեմ պայքարենք, նրանք, ովքեր կրթությունը չեն ընդունում, որ դա շատ կարևոր կամ ամենակարևոր բանն է, մենք պայքարում ենք նրանց դեմ, մենք փորձում ենք, այո, ու մենք այդ պայքարում, մենք հենց դա էր Ստարնուսը, մենք որոշեցինք օգտվենք արվեստի ուժից, և դուք հաղթեցիք այդ պայքարում, որովհետև հազարավոր մարդիկ աշխարհի տարբեր երկրներից գնում են Ստարնուսի մասնակցելու տոմսեր, և մոտ մեկ շաբաթ լինում են այն երկրում, որտեղ Ստարնուսը տեղի ունենում, և այդ հերթերը
երբևէ հնարավոր չի մոռանալ, որ մարդիկ երիտասարդներ, հատկապես ուսանողներ, տարեց մարդիկ եւ ոչ թե գիտնականներ, գիտնականները այսպես թե այնպես գալիս են։ Պարզապես ուսանող մարդ, որը թոշակառու է, այդ աշխատող մարդ է, նրանց հետաքրում է։ Ինչ եք կարծում, ինչը միավորեց ձեր այդ գաղափարը արվեստի, երաժշտության եւ գիտության միավորման, որտեղից ծագեց, ովքեր էին ձեզ ոգեշնչում, ինչ կերպարներ, շատ հետաքրքիր է սկիզբը։ Այդ գաղափարը, նախ գաղափարը ընտեղից եկավ, որ մենք շատ հետաքրքիր հիմքեր, որ ես միշտ մտածել էի, որ գրթության համար, ընդհանրապես գիտության, ոգեշնչումը ամենաֆունդամենտալ բանն էր, առանց ոգեշնչելու մարդուն հնարավոր չի իրան գրթել։ Ասենք վախացնելով կամ բաներով, մաթեմատիկա սովորացնել կամ ֆիզիկա, դա աբսուրդ բան էր, որը շատ են անում դպրոցները, համալսարանները, բաները։ Հիմնականում կրթական համակարգը շատ, շատ ինքը դրված է, շատ խիստ համակարգ, որ եթե չսովորես, քննությունը չես անցնի, կամ ինքը քննությունների համակարգ է։ Մոտիվացիան թվանշանն է։ Մոտիվացիան թվանշանն է, ոչ թե հետաքրքրությունն ու ոգեշնչումը, չէ՞։ Այս մտածումը ոնց պետք է անենք, որ ոգեշնչենք։ Ոնց անենք, որ ոգեշնչենք, որ մարդիկ այնքան ոգեշնչվեն, որ հետո դուրս գնան, սկսեն կարդալ եւ այլն։ Ու մտածեցի, որ դրա համար մենք պետք է հավաքենք այն գիտնականներին, որոնք ամենալավն են աշխարհում, իրենց ներկայացնեն որպես աստղեր, ու նաեւ մեր փառատոնին մասնակցեն անպայման աստղագնացներ, աստրոնավտներ, որոնք շատ յուրահատուկ բան են տալիս, ամբողջ կոլորիտ են տալիս, պարտադիր պետք է աստղագնել ու պարտադիր երաժշտություն լինի։ Պարտադիր հրավերել այն երաժիշտներին, որոնք համաշխարհային հայտնի մարդիկ են, բայց որոնք շատ հարգում են գիտությունը, որոնք համաձայն են գիտության համար։ Եվ նույնիսկ մեկն էլ ձեր մտերիմ ընկերը նաև գիտությամբ ինքը զբաղվում է, Բրայան Մեյը, որը գիտնական է եւ գիտնական է եւ երաժիշտ է, եւ այնինչ որ մենք տեսել ենք Ստարմուսին, այդ զգացողությունները անկրկնելի են որևէ այլ փառատոնում, որևէ այլ համերգի ժամանակ կամ հատկապես գիտական կոնֆերանսի ժամանակ։ Եվ գիտեք, մեր ավանդական հարցերից ուզում եմ մի հարց տալ։ Դուք անչափ տաղանդավոր մարդ եք, դուք շատ մեծ ներդրում ունեք ոչ միայն գիտության, այլև ինչպես նշեցինք, արդեն նաև մշակութային մարդկության զարգացման մեջ։ Իսկ ձեր ուսուցիչը կամ ուսուցիչները եղել են այդպիսի մարդիկ, ովքեր որ ձեզ ուղղորդել են կամ սովորեցրել են։ Գիտեք, այս հարցը ես միշտ տալիս եմ մեր հյուրերին, ինչու, որովհետև այսօր երիտասարդները կարիք ունեն ուղենիշ ունենալու, կերպար ունենալու, հերոս ունենալու, ամեն մեկի համար դա կարող է տարբեր լինել։ Եթե դուք ունեցել եք այդպիսի մեկը։ Գիտեք, ոնց ես երիտասարդ ժամանակ տենց մարդիկ, որոնց ես նայեի ու ասեի, ես ուզում եմ իրենց նման դառնամ, կամ չեն եղել տենց բաներ։ Ինչի՞, որովհետև երևի Ստարմուսի նման փառատոն չի եղել։ Չի եղել, բրավո։ Չի եղել, որովհետև հնարավոր չէր այդ մարդկանց հետ շփվել։ Կային ինչ-որ աստրոնավտներ, կոսմոնավտներ խորհրդային, բայց հեռուստատեսությունով էին երևում, իրանց չէին տեսնում։ Այո, այն երջանիկ մարդիկ, ովքեր ինչ-որ ձևով հանդիպում էին նրանց, շատ էին ոգեշնչում, հետո գնում էին դառնում էին կոսմոնավտ, բայց դա շատ քիչ մարդիկ էին դրանք։ Ու բանը, հետո երիտասարդ ժամանակ այն ժամանակն է, որ դու ինչ-որ փորձում ես անես, այն անես, դու նույնիսկ ժամանակ չես ունենում այդքան, որ հասկանաս ով է քո ուսուցիչը կամ ինչ ես ուզում դառնալ, ասես, մեր ամբողջ ժամանակը անցնում էր երաժշտությունով, գրքեր կարդալով եւ այլը եւ այլը, այդ ամեն ինչի միասին քո փիլիսոփայությունն ու քո պերսոնաժն էին ստեղծում։ Բայց այն մարդիկ, որոնք հետո սկսեցին ինձ վրա լուրջ արդեն, ես տեսա իրենց եւ իրենք սկսեցին ասել, դա եղավ Եմ բանսիդեր, որ Ստարմուսը ստեղծեցինք։ Իսկապես, այդ մարդիկ բոլորի վրա էին ասում։ Ժամանակ ես, որ սկսեցի անձամբ շփվել այդ մարդկանց հետ, այս այդ տասնարում զգացի, որ ովքեր են սկսել իմ վրա ազդել, ովքեր են փոխում իմ աշխարհայացքը, ովքեր են իմ բան, ու բայց դա եղավ ես վերջի 10-15 տարվա մեջ։ Դրանից առաջ ես այդ մարդկանց Ստարմուսը փաստորեն կար։ Ստարմուսը կար, ու այդ մարդկանց հետ շփվելով ես ինքս արդեն իմ տարիքին սկսեցի ես փոխվել դեպի լավ հույս ունեմ։ Իհարկե։ Բայց կարևոր էր, որ ես մոտ 25 տարի առաջ, երբ հանդիպեցի Բրայանին, իրեն հետ շատ ընկերացանք ու
իմ հանդիպումը իրեն հետ ելին շատ փոխեց։ Դուք փաստորեն համախոհներ էիք։ Մենք համախոհներ էինք, բայց ես շատ ծանոթացա իրեն աշխարհայացքին, որովհետև մենք իրար հետ շատ-շատ ժամանակ ենք անցկացնում, ինքը գալիս էր Տեներիֆ, ստեղ երկար էլի։ Ես երբ որ գնում էի Լոնդոն, իրա տանն էի մնում, այնտեղ մենք միշտ իրար հետ ժամանակ ենք անցկացնում։ Ինձ ապշեցրեց ձեր պատմածը Բրայան Մեյի մասին, որ նա շատ-շատ հետաքրքրված է հասկայական պրոբլեմով, էկոլոգիական պրոբլեմով, լինելով աստղագետ, կենդանիների պաշտպանություն։ Այո, կենդանիների պաշտպան, դա ուղղակի այդքան զբաղված եւ երաժիշտ եւ պրոֆեսիոնալ եւ աշխարհահռչակ աստղ երաժշտի, դա իհարկե ինձ համար շատ հետաքրքիր էր։ Եվ ես ուզում եմ մենք մի փոքր գանք Հայաստան մտքով, մենք հիմա Իսպանիայում ենք, բայց շատ հետաքրքիր է, թե ինչ է տալու Ստարմուսը Հայաստանին։ Ես ինքս անձամբ շատ հետաքրքրված եմ երիտասարդների մասով, քանի որ ես ուզում եմ, որ հայ երիտասարդությունը, ոչ միայն ուսանողները, անպայման տեսնեն դա իրենց աչքով, եւ համոզված եմ, որ ստանալու են շատ-շատ դրական եւ մոտիվացիաներ, եւ էմոցիաներ, զգացմունքներ եւ մտքեր հետագայի համար։ Դուք ինչպես եք տեսնում, ծրագրում Հայաստանում Ստարմուսը։ Կլինի այնպես, ինչպես եվրոպական տարբեր երկրներում էր, թե կունենա յուրահատուկ ինչ-որ բան։ Ես ինձ թվում է շատ լավ կլինի Հայաստանում Ստարմուսը, որովհետև ես գիտեմ, որ մենք շատ երիտասարդներ ունենք, թե դպրոցներում, թե համալսարաններում, որոնց մեջ այդ կրակը կա, որոնք հիմա տեսնում են աշխարհ միջը կատարվում, գիտությունն ու տեխնոլոգիան հետաքրքրվում են, ու իրենց դել առի չի եղել նման մարդկանց հետ հանդիպել, շփվել, իսկ Ստարմուսի ժամանակ իրենք ոչ միայն այդ մարդկանց բեմից են տեսնում, այլ հետո հանդիպում են, սկսում են խոսել իրենց հետ, գրքեր են ստորագրում, նկարվում են իրենց հետ, դա շատ կարևոր կոմպոնենտ է, որովհետև մենք երբեք չենք սիրել մեր այդ VIP կոչված այդ մարդկանց, դուք չունեք փակ բան տանք, էլի ինչ-որ պաշտպանենք իրենց բաներից, որ հանկարծ ինչ չմոտենանք։ Պարզապես Ստարմուսի ժամանակ այնպիսի մարդիկ են գալիս, որոնք երբեք չեն անհանգստացնում մեր հյուրերին, նույնիսկ ռոք աստղերը բաները շատ հանգիստ իրենց են գնում են նկարում են, դա Ստարմուսի այն դրական շատ կողմերից էր, ու մեր բանը միշտ եղել է, որ մեր կոչը, մենք Ստարմուսին միայն հրավիրում ենք այնպիսի մարդկանց, ովքեր արժեք են տալիս մարդկությանը։ Ճիշտ է, մենք դա տեսել ենք։ Մեծ արժեք, իրենք, այսինքն գիտության, տեխնոլոգիայի, կրթության, արվեստի մարդիկ։ Մեր մոտ չեք տեսնի ֆինանսիստների կամ մենք երկու անգամ տնտեսագետների հրավերեցինք Նոբելյան մրցանակը գիր, հետո փոշմանեցինք։ Ճիշտ ասած, հետո մեր բորդը հավաքվեցին, այսինքն չէ, մենք չենք ուզում տնտեսագետների, որոշեցինք։ Չնայած որ Նոբելյան մրցանակակիր։ Այո, այտենց մարդկանց չեն, քաղաքական գործիչների չենք հրավիրում երբեք, որտեղ գիրեք մեծամասնությունը քաղաքական գործիչների 99%-ը երևի կարելի ասել շատ արագ գլորվում են անդունդը այդ մի քանի տարին անցնելուց հետո, ամբողջ կոռուպցիայի գործերը բացվում են, խայտառակությունները բացվում են, թերևս միայն Մանդելայի նման մարդուն կարելի է, հա, դրա համար եմ ասում 99%-ի հետ որպես օրենք դա պատահում է, դա այո վիճակագրություն կարելի անել, տեսնել աշխարհում քաղաքական գործիչներ բոլոր երկրների մասին եմ խոսում, է տենց երկիր չկա համարյա, որ դրա կողքով կարողանա անցնի։ Իսկ Ստարմուսը ոչ միայն աստղերը հրավիրում, այլ հավերժական աստղեր, որոնք մարդիկ, որոնք մարդկության ինչ-որ արժեք են տալիս, որ այդ արժեքը 1000 տարի կմնա։ Ինչ եք կարծում, պարոն Իսրայելյան, Երևանում Ստարմուսը արդեն կայանալուց հետո կզգացվի այդ ոգեշնչումը, ոգևորությունը, օրինակ ես եվրոպական տարբեր քաղաք, տարբեր տեղեր, որտեղ եղել եմ, ես դա զգացել եմ։ Անպայման։ Հետո մի բան էլ ուզում նշեմ, Ստարմուսը երբեք նեղազգային խնդիրներով չի զբաղվում։ Ինքը գլոբալ փառատոն է, ինքը միջազգային փառատոն է։ Դրա համար Ստարմուսում խոսել, որ այս ինչ-որ ազգային հերոս, ազգային գիտնական, այնպես բան չկա, այն մոտ ազգային չկա։ Այնուամենայնիվ, եթե չեմ սխալվում, Ցյուրիխում էր մի քանի հոգի մոտեցան, ուսանողներ, մեզ հայերիս, դե մենք այնտեղ միշտ խումբ ունենք, չէ՞, պատվիրակություն ունենք հայկական, եւ ասացին, որ իրենք շատ հպարտ են, մեր փոխարեն, եւ վստահ են, որ մենք էլ ենք շատ հպարտ, որ Ստարմուսի հիմնադիրը
Գարիկ Իսրայելյանն է, որը իրեն գիտեին, որ հայ է ազգությամբ։ Տեսեք, շատ կարևոր է։ Դուք անում եք միջազգային պրոյեկտ, դուք անում եք այդ պրոյեկտ ամբողջ աշխարհի համար, իհարկե հաշվի առնելով, որ այո, մի օր կգա Հայաստան եւ կոնկրետ իր արդյունքը կտա նաեւ Հայաստանում, սակայն տեսեք ինչ հետաքրքիր է, մարդիկ ազգությամբ հետաքրքրվում են եւ մեզ մոտեցել ասել են, շնորհավորել են, շնորհավորում ենք, որ դուք այսպիսի հայրենակից ունեք, տեսեք ինչ է կատարվում եւ մենք իհարկե անսահման հպարտ ենք եղել եւ ուրախ, որ Ստարմուսը առհասարակ կա եւ նրա հիմնադիրը իհարկե Գարիկ Իսրայելյանն է։ Իսկ ինչ եք կարծում, որևէ խոչընդոտ Նոբելյան մրցանակակիրներ 10-ից 15 Նոբելյան մրցանակակիր է գալիս Ստարմուսին, կգան այդ մարդիկ Հայաստան, այստեղ ապահով կզգան իրենց Հայաստանում, այսինքն թե գուցե իրենք արդեն իրենց համաձայնությունները ու ինստավում է ավելի շատ դեռ հյուրեր կունենանք։ Մենք սովորաբար 50-50-ից 60 այդպիսի հյուրեր ենք ունենում, աստրոնավտներ, գիտնականներ եւ այլն։ Եվ ես կարծում եմ, որ այդ հյուրերի շնորհիվ, իրենց այցի շնորհիվ մեծ հետաքրություն կառաջանա երիտասարդների մոտ, կապեր կստեղծվեն, ծրագրեր կսկսեն իրենք իրենց համար մշակել։ Ամենակարևորը, ես գիտեք, ինչ ձեր գործնեության ամենաբարձր գնահատականը կարծում եմ այն է, որ դուք սահմաններ չեք դնում, եւ եթե ամեն մարդ, ամեն ազգության մարդ, որը նշանավոր նշանակալից գործ է անում, իր մտքի մեջ այդ սահմանները արդեն հանած գործի, նկատի չունենա, որ այս ազգի համար է հատուկ կամ այս պետության համար է հատուկ, չէ, մարդկության համար է, եւ սա ամենագնահատելի ձեր արածն է, ձեր գործի մեջ, որովհետեւ օրինակ տեսեք, կգա Հայաստան եւ հայ երիտասարդներ կսկսի պատկերացնել, որ աշխարհը այսօր բաց է, շատ բաց է, դա ոչ միայն ինտերնետ աշխարհն է բաց, հենց այդ նույն ինտերնետի շնորհիվ է բաց, հենց մարդկանց շնորհիվ, մարդկանց շնորհիվ կա երկրագնդի վրա, կա չնայած բոլոր դաժանություններին, քաղաքական գործիչների բոլոր վատ բացասական գործերին, կա մի մեծ զանգված մարդկանց, ովքեր բարի կամք ունեն, ովքեր պատկերացնում են զարգացած աշխարհ եւ մարդում տեսնում են այդ զարգացած աշխարհի կենտրոնում, մարդակենտրոն է իրենց շնորհիվ դառնում աշխարհը, եւ հենց այդ մարդկանց դուք հավաքել եք ձեր շուրջը եւ շուտով բերելու եք Հայաստան։ Բրավո, մենք բոլորս շատ դավողջունում ենք իհարկե եւ սպասում ենք անհամբեր։ Իսկ պարոն Իսրայելյան, դուք դադարել եք զբաղվել գիտակցորսնայությամբ, թե շարունակվում է ձեր դա։ Չէ, ես միշտ էլ շարունակել եմ, հիմա էլ շարունակում եմ, այսքան ժամանակ եմ գտնում երկուսի համար։ Պետք է սպասենք նաև այլ մրցանակների, նոր մրցանակների գիտության ասպարեզում։ Ես էլի ավանդական մի հարց եմ ուզում տալ։ Դուք կրթվել եք Հայաստանում, շարունակել եք ձեր գիտական գործունեությունը Եվրոպայում, աշխարհի տարբեր երկրներում, ճանաչվել եք աշխարհի տարբեր երկրների գիտական ինստիտուտների կողմից, ակադեմիաների կողմից, դուք ստացել եք բարձրագույն կրթությունը Երևանի պետական համալսարանում։ Անշուշտ դուք ունեք, միշտ մտորում եք կրթության մասին, հատկապես բարձրագույն, որովհետև ասպիրանտներ ունեք, աշակերտներ եք աճեցնում։ Եթե դուք մի քանի րոպեով ունենայիք հնարավորություն փոխել մեկ բան կամ մի քանի կետ մեր բարձրագույն կրթությունում, ինչը կփոխեիք։ Ես մի քանի բան եք փոխեին, նախ ես ասեմ, ես ճիշտ է համալսարանում սովորել եմ, բայց ես համարյա դասախոսությունների չեմ մասնակցել, ես միշտ գրքերով եմ սովորել։ Դասախոսները ինձ դեմքով համարյա չէին ճանաչում, որովհետև ես դասախոսությունների չէի լինում, դու գտնում երկու պատճառով նա դասախոսություն լավ չէին կարդում, դասախոսություն կարդալը շատ բարդ բան է, լավ դասախոսները շատ ընդդեմ պարամետրեր կան, որ պետք է այդ պարամետրերին բավարարեն, որ լավ դասախոս լինեն։ Նու այդ կարող է արտակարգ գիտնական լինի, բայց լավ դասախոս չլինի, դա տարբեր բաներ են։ Իհարկե։ Համել ժամանակը ես լսելուց վատ եմ, ես վատ եմ լսելով սովորում, ես շատ կարդալով եմ սովորել միշտ, ու ինձ ավելի հեշտ էր ու արագ էր ու էֆեկտիվ էր կարդալով սովորեի, քան ժամանակը կորցնեի 6 ժամ համալսարանում լսեի, հոգնեի, հետո գայթուն չկարողանայի ոչ իմա սովորեի։ Դա շատ լինում է դպրոցներում էլ, երեխաների հետ, թե համալսարանում ուսանողների հետ է շատ լինում։ Ինձ թվում է խիստ այդ համակարգը, դասախոսություններ, դասեր, դա շատ-շատ վնաս է։ Շատ վնաս է այն մարդկանց համար, որոնք ահա որ մեծ տոկոս են, որոնք լսելով
երկար ուշադրությունը չեն կարողանում բանանել։ 5 րոպեից ավել մարդը դա գիտական արդյունքներ են։ Մարդը շատ դժվար է 5-10 րոպեից ավել իր ֆոկուսը ուշադրությունը պահում ինչ-որ բան լսելու։ Դա գիտությունն է ասում, ես չեմ ասում։ Ոնց կարելի է մարդկանց 5 ժամ ստիպել, որ ուշադրին լսեն։ 6-8 երբեմն։ Դա խայտարակ բան է, դա հակագիտական է, եւ դրա համար պետք է ինչ-որ համակարգ ստեղծել, որ մարդը երբ որ ինքը գտնում է, որ հիմա իրեն հարմար է կարդալ սովորել այդ ժամանակին, որպեսզի էֆեկտիվությունը 100 անգամ բարձրանա։ Եվ պատկերացնում եք Հայաստանի դասախոսական ամբողջ այդ կազմի վիճակը, որ հանկարծ ուսանողները սկսեն դժգոհել, չէ՞ որ իրենք չեն կարող բաց խոսել այդ մասին։ Դասախոսի դեմ նախ բացախոսի դեմ, այո, այդ հին համակարգ հայելի տենց եկել է, տենց շարունակվում է։ Ես հույս ունեմ, որ շատ բան է, որ դնել, որ անպայման պետք է գան, մեր մոտ էլ կային դասախոսներ, որ եթե իրենք քեզ չեն տեսել, վերջ։ Ուզում եմ ամենալավ աշխարհում իմանալ, վերջ, քեզ պետք է կտրեին, էլի։ Այդ մարդկանց հետ ի՞նչ անեիր։ Իրենց համար կարևորը քո գիտելիքը չի արդեն։ Գիտեք, շատ հպարտ ենք մենք եւ շատ ոգեշնչվում ենք ձեր անձամբ ձեր գործնեությամբ, քանի որ ամեն տարի նոր գործեր, գիտական նվաճումներ էլ չեմ ասում, կապեր, միջազգային կապեր, հայերի համար, Հայաստանի համար։ Իսկ ի՞նչ է կարծում, քիչ չեն արդյոք այն ծրագրերը եւ բոլորովին կանոնակարգված չեն ուսանողների համար արտերկրում սովորելու։ Այ կա ինչ որ ձև, որ երկիրը կարող է իսկապես ավելացնել դրսում Եվրոպայում կամ Միացյալ Նահանգներում, զարգացած երկրներում մեր կրթվող ուսանողների թիվը։ Ես ճիշտ ասած դրանում շատ մեծ խորհուրդ եմ տեսնում, եւ գուցե նաեւ պարտադրել մարդկանց, որ այդ ստացած գիտելիքները, այդ հարստությունը, քանի որ դա կարվի պետության հաշվին, հետ բերեն երկիր։ Ես այդ գաղափարի հետ շատ մեծ հույս եմ կապում։ Ինչ եք կարծում, ինչ կարելի անել այս առումով։ Ես դրա միակ լուծումը կլիներ միջազգային ամբողջ հայությունը, ամբողջ հայությունը միասին, առանցին ստեղծեին միայն հայ ուսանողների համար։ Այդ ֆոնդով գնային միայն այդ ֆոնդը միակ քննիրը լիներ, որ ուսանողներին լավագույն հավասարաններում պատրաստել։ Իսկ հնարավոր է, չէ՞, որ նրանք ունենային պայման այդ հրավերի մեջ, այդ ուղեգրի մեջ, այսպես ասած, որ պիտի անպայման գոնե առաջին, չգիտեմ, քանի տարին, 5 տարին գոնե կամ 10 տարին անպայման պիտի աշխատեն Հայաստան։ Գիտեք, այդ խնդիրը շատ են քննարկել, եթե ուսանողի գործին իրեն զարգացմանը դա խոչընդոտ չի լինի, այո, բայց եթե դա պետք է խոչընդոտի ու իր պրոֆեսիոնալ որակը դրանից ընկնի, կստացվի այդ 5 տարին, որ իր վրա ոնց որ ասած ներդրում է արվել, որ ինքը դառնա, դա այդ գումանն է կորելու հետո։ Հա, ի՞նչ իմաստ ունի ուսանողին ստիպելով վերադարձնել Հայաստան, եթե այնտեղ ինքը չի շարունակելու իրեն բանը բարձրացնել եւ նույնիսկ օգտագործել իրեն գիտելիքները։ Իսկ եթե ինքը պետք է մնա հայ մնալով շարունակի եւ ավելի առաջ գնաց, դա ավելի շատ օգուտ է դա մեր ազգին։ Ձեր օրինակը, անձամբ ձեր օրինակը։ Եսի օրինակը ասում, ես ինչ եմ, ինչի մասին եմ։ Ձեր օրինակը իսկապես շատ ոգեշնչող է, շատ։ Իսկ այսօր մեր եւ երիտասարդներին եւ մեր ողջ ժողովրդին ինձ թվում է անընդհատ ոգեշնչման, ոգևորման աղբյուրներ են պետք։ Տարբեր։ Եվ ձեր օրինակը որպես քաղաքացու, որպես մարդու, որպես մեկի, որը միշտ որ երկրում էլ որ աշխատել է, միշտ ուշք ու միտքը, ինչպես ասում են, եղել է Հայաստանը, եղել է ձեր աչքի առաջ, եւ դուք ամեն ինչ արել եք, ես եթե հիմա սկսեմ թվել, սկսած Մոնսերատ Կաբալի Հայաստան բերելուց, հրավիրելուց եւ այլ գործերից, մեր եթերային ժամանակը 10 ժամով պիտի ավելանա, չի բավականացնի։ Սրանից ելնելով ես ուզում եմ ձեզ խնդրել, ինչ խոսքով կարող եք դիմել մեր երիտասարդներին, ինչով կարող եք նրանց ոգևորել, ինչն եք համարում կարևոր այսօր, մի քիչ, ոչ թե մի քիչ, այլ բավականին կոտրված, բավական անդրամադիր վիճակում գտնվող մեր երիտասարդներին։ Գիտեք, շատ ես ինքս ինձ պատկերացրել եմ մի քանի անգամ, եթե ես հիմա երիտասարդ լինեի, ընդհանրապես ավարտում եմ ֆիզիկայի ֆակուլտետը, ու դրություն ունեմ, իսկ կամ առաջարկում են ասպիրանտուրա ֆիզիկայի գծով, շատ չնչին ուղակի գումարներով, որ անհնարն է այդ գումարներով ապրել, կամ գնում եմ ծրագրավորում, վեբսայթեր եմ սարքում, ինչ որ բան, շատ մեծ գումարներ եմ ստանում, որը կընտրեմ դրանցից։
Ու բնականաբար կարող է մի հոգի, երկու հոգի ընտրեն գիտությունը, բայց 99%-ը չեն ընտրել, որովհետև նախ իրենց ապագայի համար, երկրորդն էլ իրենք դեռ չեն էլ տեսնում, որ ասպիրանտուրայից հետո ինչ կլինի։ Նույնիսկ եթե իրենք որոշեն, որ լավ անում ենք մեր բանը դիսերտացիա, բա հետո ինչ կլինի, հետո ինչ կլինի, այդ անորոշությունը երիտասարդներից ոմանք շատ է բանանում, շատ է խանգարում, բայց իրենք նաև գիտեն, որ դա ինչ-որ դուր էր արտասահմանում PhD անել, դուրս գալ Եվրոպայում աշխատել գիտության միջոցով, դա էլ կա, ու շատերը մտածում են, որ միգուցե դա օգտագործենք եւ այլը։ Ես գիտեմ, որ Հայաստանում մի քանի ֆոնդեր են աշխատում, որ բարձրացրել են ասպիրանտներին բավական մեծ աշխատավարձներ են սկսում տալ, որ մարդիկ հետաքրքրվեն գիտությունով, ու գիտության ֆինանսավորումը նույնպես բարձրացել էր պետական, դա էլ շատ լավ, այսինքն շատ լավ է, մի կողմից պետք է գիտության ֆինանսավորումը բարձրանա, մյուս կողմից էլ ասպիրանտներին խրախուսելու մշտական աշխատանքով բարձր, այդ պրոցեսները եթե զուգահեռ սկսեն գնալ, արդեն հիմքը կստեղծվի, արդյունքը լավ կլինի, որտեղ մենք սերունդի խնդիր ունենք շատ մեծ Հայաստանում, մոտ 40 տարեկաններ գիտնականներ չկան, կամ շատ երիտասարդ նոր են ուզում սկսեն, կամ ծերերն են 60-70-ից ավել, ու այդ դա լցնելը հիմա նոր սերունդի, որպեսզի բերենք նոր գիտական կենտրոններ եւ այլը եւ այլը, այդ երկու պարամետրերը զուգահեռ պետք է աշխատեն, բայց մի տարում չի լինի անել, իհարկե տասնամյակներ են պետք, տասնամյակներ են պետք, ինչ խոսք համասարանն էլ, գիտեք, ես ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել ձեզ այս շատ հետաքրքիր զրույցի համար, եւ համոզված եմ, որ շատ ու շատ երիտասարդներ ոգևորվեցին հիմա ձեր կերպարով, առաջինը եթե ձեր կենսագրական մեկ անգամ եւս կարդան, կտեսնեն, որ դուք էլ եք սկսել ձեր գիտական ուղին, իսկական գիտական ուղին, էլի այն իրավիճակում, ինչպիսին այսօր Հայաստանը 90-ականների սկիզբը։ Այսօր մենք նույն այդ դժվարությունները ունենք, իհարկե տարբեր նյուանսներով լի, բայց ծանր վիճակում եք Հայաստանը։ Շատ ծանր։ Հայաստանից գնացել։ Եվ հասել եք շատ մեծ բարձունքների, ունեք մեծ նվաճումներ։ Ես միտումնավոր եմ ձեզ ներկայացնում մեր հայ հանրությանը, որպիսի մեր երիտասարդները ոգևորվեն, ոգեշնչվեն եւ երբեք չհիասթափվեն երազել նաեւ գիտության մասին, ով ինչով ուզում է պիտի զբաղվի, կարևորը ձեր առջև, ձեր խղճի առջև եւ ձեր մտքի առջև դուք եղեք ազնիվ, ազնիվ եղեք ձեր ձգտումներում։ Ես կարծում եմ, որ Գարիկ Իսրայելյանի նման մարդկանց կերպարները ցույց տալով, ծանոթացնելով մեր հանրությանը, մենք շատ կարևոր գործ ենք անում, մենք հույս ենք տալիս մեր երիտասարդներին, որ դեռ ոչինչ կորած չէ եւ դեռ ամենալավ մեր ապագան դեռ առջևում է, եւ դուք այդտեղ անմասն չպետք է մնաք, սիրելի երիտասարդներ, իսկ մենք ինչով կարող ենք, ինչպես կարող ենք պետք է օգնենք եւ աջակցենք ձեզ։ Շնորհակալություն։ Ես մի բան եմ ուզում ասել, անկախ նրանից, թե համասարանում ինչ կլինի, ինչ համակարգավորվի, շատ բան կախված է հենց իրենց երիտասարդներից, անձամբ, այո, անձամբ իրենց կախված, որտեվ իրենք հենց հիմա ավելի կրթվելու շատ ավելի մեծ հնարավորություններ ունեն, քան մենք ենք ունեցել ինտերնետի շնորհիվ, մեր ժամանակ շատ ավելի բարդ է եղել, այսինքն հիմա երիտասարդը ֆիսվակում շատ հանգիստ կարող է իրեն մակարդակը այնքան բարձրացնի, որ միայն իր ինտերվյուներով, միայն իր բաներով ինքը դրսում հանգիստ PhD կնանի, իհարկե կամփոստով, այսինքն հնարավոր է, դրա բաները հիմա կա, այսինքն մարդիկ հույսը ամենասկզբում իրենք իրենց վրա դնեն, ոչ համասարաններից, ոչ դասախոսներից, ոչ պետությունից, ոչ մեկից պետք չի բողոքել, հնարավորությունները կան, ամենակարևոր խոսքերը դուք հնչեցրիք մեր եթերում, եւ ես շատ ուրախ եմ, որ բողոքելը ժամանակի վատնում է, ժամանակ չկա բողոքելու, որ այս կարևոր միտքը, որ ոչ թե բողոքել, այլ կատարել, անել, գործանել, հա, եւ կախված է, որ մեր ամեն մեկից, մեզնից է կախված մեր ապագան, ես շատ ուրախ եմ, որ այս կարևոր մտքերը հնչեցին հենց բաց համալսարանի եթերում, շատ շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։